Ուրեմն այս սկզբում որ մեր կառավարությունը ձևավորվել է, դե այս թեմայով էլ չեմ ավելի մարանում։ Զենքի ձեռքբերման, ինչ ենք ձեռքբերել, ես ամանորյա իմ ուղերձում, եթե լսել եք, ասել եմ, մենք 80-ականների զենքերի ամոտալի էջը փակել ենք։ Այսօր մեր դիրքերում, մեր զինվորները, մեր հատուկ ջոկատայինները, ամենապրիմիտիվ բանը ասեմ, որ զինվորի ինքնազգացողությունը ինչքան է փոխում։ Գործարանային ոչ ամբողջ այդ պրոցեսը սկսել է կշարունակվի։ Գործարանային ձեզ հասկանալի լեզվով, յուղը վրեն ավտոմատներով են կանգնում։ Եվ ոչ թե 74 թվի, մենք որ 2016 թվին մեր կուսակցությունով գնացել էինք բան, Սասուն ջոկատի հետ, գնացել էինք Մարտակերտ, իմ ավտոմատը, որ ինձ տվել էին, որպես կամավոր, 73 թվի արտադրության էր, ինձանից 2 տարով մեծ էր, ու այդ մարդիկ եկել են Արցախը պահելուց են խոսում, նրանք, զենք, հիմա ասումա ոն չասես է ախար, հետե ժողորդյան, բաներ կայլ տեղեկություններ կա, որ չեն, նրանք, ոչ թե զինվորին սնունդ են մատակարարել, այլ նրանք փող են առել, նրանց նպատակը զինվորին սնունդ տալը չի եղել, նրանց նպատակը փող առնելն է, որովհետև արանքում ինչքան կարան մտնել, նրանց նպատակը զենք առնելը չի եղել, նրանց նպատակն եղել է արանքից ինչքան կարան թռցնել, նրանց նպատակը զինվորին շոր ու կոշիկ տալը չի եղել, այլ արանքում ինչքան կարան քերեն, եւ այդ ամեն ինչը կանգնեցվել է, եւ հիմա քրեական գործեր կան, մենք դեպք ունենք ժողովուրդ, Սերժ Սարգսյանի իշխանությունը 42 միլիոն դոլար տվել են, զենք են առել, այդ զենքը չի աշխատում, ընդհանրապես ոչ մի բանի պիտանի չի, մետաղի ջարդոն է, ընդամենը մետաղի ջարդոն, 42 միլիոն դոլար են տվել այդ մարդիկ, այդ զենքը ոչ մի բանի պիտանի չի, դա զենք էլ չի, դա անասկա, հիմա քրեական գործ է հարուցված, թող Սերժ Սարգսյանը գա սրապատասխանը տա, եվ ես ասում եմ, տարբերակ չունեք, բերելու եք տակ, դուք մենակ մի տարբերակ ունեք, եթե ժողովուրդը ինձ ասի, ես սխալ եմ ասում, ես կդնամ, կթողեմ, կգնամ իմ գործերին։